Ողջույն, Front TV-ի եթերում Արցախազրույցն է եւ այսօր իմ հյուրն է Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնի մեր մայր թատրոնի դերասանուհի Մարիաննա Գրիգորյանը։ Маш, привет։ Привет, ոնց Ես լավ, դու ոնց ես։ Ես եմ լավ։ Նայես եղանակին լավ։ Спасибо վեր մեր հրավերը ընդունալս ու եկալս։ Խնդրեմ։ Մին պատար հիշինք Արցախը, Արցախի տարիները, թատրոնը։ Հիշում ես ոնց ես առաջ անգամ մտալ թատրոն։ Իրական դա շատ պատմական է իմ կյանքում, բնականաբար կարելի չմոռանամ, քանի որ դաժե ես քեզ կարի մասին ժամանակահատվածը։ Նու նախ ես թատրոնի մասին ու թատրոնի ստուդիոյի գոյության մասին չգիտեմ սկացա մոտ 2008-2009 թվականներին, այդ ընթացքում առաջի կուրսն էլ պետականում ռուս բաժինը։ Բնականաբար տայմ սրտավշ չէ, որտեղ ես արդեն իսկ անտարած մասնագիտություն ինձ իլելա։ Ցավոք ստացված չի Երևան քինելը, ուստի ես եմ լայալ պրպտումների մեջին։ Ու մի հատ ուսուցչի կերպար հորինված քավ ինձ կրծելով քալիս միալ այդ ռուս բաժինը, որտեղ այդ դիմոզած չիլել։ Ու 2010 թվականին մայիսի սկիզբ թատրոնի ստուդիա երիտասարդներից կյաման աշխատատեղ, այդ ժամանակահատվածում ես արդեն աշխատեցում եմ Սոֆիայում, առևտրի կենտրոն նոր բացված։ Այնտեղ անկետ է քնպերում, որ պետք է լարացնին թատրոնին վերաբերյալ, ստի ասում, հունց, ստեղ թատրոն կա, ասում է, հա, քո չկա։ Զարմացավ։ Հալամ շատ շուտ անցա թվականներով, բեն, ստի հեշում, ասում Ախա ես գիտալիս չում իլալ, հետո թա ստուդիա, ասում հա, սպասա, ես են ստուդիան վեր ինձ ասան, ես քինամ, պրիտոմ երկու հետի, նու ունդեղ կոնֆլիկտ ալ այդ անը մաման ասալա չէ, տա սպեն, թատրոնախոն չն պահել, ես ապագա չի, եւ այլն, նորմալ է այդ պրոֆեսիա կզետ ընտրել, բայց ես արդեն իմս ընտրացում եմ։ Անկետ անլրացնում, հետաքրքրվում, կակրաս այդ եկող տղերքից մեկը մզդետ է գործունելիս։ Ուրան ասում մինչև այդ բուկվալներ վերը օտում, հետո ես տանում է հսցնում թատրոնը։ Տեղը նշանց հատամ, այդ էլ պերիոդն է, ուրեմն ստուդիումը ստիալ իրար։ Ընդունելությունը մայիսի 10 թվականի հունվարին այլել, իսկ այլ ճիշտ 2010 թվականի հունվարից այլել ընդունելությունը։ Մայիսում ուրանք պետք է սեմեստրը ավարտեին։ Մոտավորապես վերջին մոտ հունիսի սկիզբ ուրանք քննություն ունին արդեն ավարտական։ Ու երկու տարի էր հետևողությունը։ Ես եկամ բնականաբար շատ ուշ, բայց սստի աշկերա էս ֆենալի ստարստան դորախտնում ընկա վերջապես ես շունչում քաշում, որտեվ ինձ էտի մարտվեր ստիասին մանկուց մոտավորապես 5-6 տարեկանից բեմինա, անկախ նրանից ինքը բեմ ինչ արալ անելիս, արտասանելիս է, երգելիս է, պարելիս է այդ հավերմականացում, չնայած մոտ այդքանը լրին բոլորին իրար հետ այլել ու մի անգամից բեմից կտրվելը, ասում չում աստղային հիվանդություն, դեպ իմս վեշ հանդիսատեսի խնդիր այլել, այլ կարել չբացատրին, բայց ես գայսում ալ վեր ստայա իմը, որտեվ իրականում վեր այդ պերիոդը մինչև վեր ես բեմից կտրվալ չում, ես գիտակցեք չում վեր իրականում ես հենց սա եմ ոզում, որտեվ ես ամեն ինչի մեջ շիլալում, սպորտի մեջ, գիմ չում, դաժը պլանավորացում լալ վեր ես պետք է պրոգրամիստ ծրագրավորող տրնամ ու խորացվածում լալ տրան մեջին, то есть ամեն ինչի մեջ բացի ինչ վեր կապած է բեմին հետ, մինչև այդ 2 տարին վեր ես արդեն առնչվալ չում ու հասկացամ վեր չէ, իրականում սա էլ ինչին մեջին ես սիլանում։ Ու հետո եկալ ընդունվալ ինձ երընկալալ, ասալան վեր սլոժնյանյան բնականաբար դու շատ ուշ եկալ, բայց ասալան լավ մնամ, մի հատ տասնակ։ Ես ահավոր հարց եմ լայ տալիս, կատաստրոֆիկ, ուղջին ստիգիմ չում, հարցա սպանն էիս իմնալ, որտև դենախ ուշում եկա, հետո ինձ մի խլապ են հետաքրքիրա, պլյուս ուրանք խոսում են հինչերպեներից վեր, ես տանը ընելիս իմնալ, ունց հոնակ Ստանիսլավսկում կիրվեց է, չէ, աթորին կանգնած բեն ուրանի թիլի առաջին փորձել, տոս ես այդ ամենին ինչի մեջ անցում կացա, հալամ այդ քանը չգիտալավ։ Ու կյանում դեղից տամ ընկիրքեր, կարդում բնականաբար իմ մոտ տամյացտի բումալի կխունքինա ու ցավոք վեր մեր կուրսումը տղերքնլավեր պետք է քինային բանակ ու մեր կուրսղեկին էտել անխելք մարդիկ բեմադրում, ես այդ ժամանակ ծառ պետք է խաղանեի ու ստացվալ անդի վեր կարում չեմ քնությունը հանձնինք, որտեղ խոխերքրկյամ չեն փորձի, բրավալիա քինամ, ես էլ вообще իմ ստրես ապրում դրանից, վերխեն, ես вообще իմ սա ինձ ռայոնում ու որոշում բնանի իրավիճակը փրկիմ ես вообще խասաթոնիմ իմ բենը վեր քինամա նանետ ես սկսում փրկության աշխատանքը իմ չուխա իմ մոտատիա
ու որոշում ախեք մարդը մենակով խաղանի։ Մոնո ներկայացում։ Այո, սարքում մոնո ներկայացում, սաղին կերպարները ես խաղում անում, բայց հեռախոսա զանգավ ու բարբառամ խաղանում։ Ամենահետաքրքիրը։ Գինչում, հա, ասիմ, քանի որ իմ ընտանիքս ռուսախոս են ու հիմնականը մուք վեր օրինակ մեր գյուղի դպրոցում վեր բեմականացումներ անայսին քլան ու բացի Թումանյան այն գրվածները մնացած ինչ վեր պեներալ վեր մուք բարբառամ քլախոսերից։ Ինձ էդի տա как бы սովորական ալա, նորություն չի իլալ։ Դրայտի ախեք մարկը շատ հիշտ ադապտացրալում բարբառին ու մոդեռնացրալում այնպես վեր ժամանակակից է ուրանքին զանգընտամ, զանգավն что-то տեղեկացալ, գյունչում ինտերնետով պենավն տեղեկացալ, էջումս վիդիցիլի ես գիրալում վեր ես հեսակինա ամաստո մոտ, ու տի սաղիզն այդ կապն հաստատում, ու վերջումը վեր գալի հետ հանդիպումը վեր տա տերալա երկատման հետ ինչ-որ մի հատ տեսարան, մի խոսքով այդ իմ ախեք մարկիս մոնոն տատռալա իմ վիզիտնի կարտաչկան, մի անգամից ես դրամ ընդունված, էգզամեններն առաջ սեմեստրին տված ու վերջին եկածից առաջինը դրած, то есть 20 դասատվեքից գովել է, ես вообще ոգևորվել վեր, всё, то есть որտեվ խնդիր առաջացա արդյոք մուք եթե երեխեք կյամ չան, մուք արդյոք շարունակալանք դասերը, հնարավոր է փակին էլ շարունակություն չինի ու դա մի հատ երջանկություն էր ինձ էդի վեր շարունականք, որովհետև Մաշ, բավականին երկար ժամանակ թատրոնում ես լալ, լիքը տարբեր դերերս խաղրալ, կուզեի նշիս այն դերը վերևեր դժվարությամբ զգրեցալ հաղթահարիս եւ այն դերը վերևեր սրտիդ մեջն անի մտալ, ու նաեւ դեր վերևեր օզած խաղանից, բայց հսցրալ չցավոք սրտի։ Ուրեմն դեր վեր ինձ էդի անկեղծ ասած կատաստրոֆիկ դիժերա իլալ տարբեր խնդիրներով իրականում ինքը ինձ էդի դիժեր չար, այսինքն ստի ասիմ հիմնականում աղջիկները հատկապես հայ մշակույթում ունենում են խնդիր աշխատատեղում կամ տյուսին կամ իրանց կարիերան շարունակում չան անձնական որևէ հարցերից այնտեղ ընկեր ունենում վեր խնդիրները դինում կարելի չի չէ եւ այլն կամ գինչ մտանիքում կամ ուսման եւ այլն Ինձ մոտ եկալ է պերիոդ, վեր ես արդեն ուսանող միրալ, ուրեմն Մազմանյանի օրոք Շուշին բացված ալալ կուրսը, բայց ենթակայալալ Գորիսի մասնաճյուղին ու միանգամից կապը Երևանի հետ, то есть մայր համասարանի հետ մունք անմիջական կապի մեջ ընկել։ Ու ես տեղ արդեն երկրորդ կուրսում, այնտեղ մեզ մոտ կոմեդիա բեմադրվում, բավականին, այսպես ասած, վառ տեսարաններ ունեինք 18+ թեմատիկա է Ինձ էդի, բայց ինքը պեն չի լալ, որովհետև, то есть դժվար չի լալ ի սկզբանե, ըստ ռեժիսորի ընկալման, որտև ես վեճ հագնվելու խնդիրում ունեցալ, կարճ հագնել կամ բարձր կրունկ հագնել, վեճ օրինակ ասենք այնտեղ բաց տեսարանին ինձ էդի տա դժվար էնի ներկայացնել խաղանալը, չէ, պրոստը եկալ է համընկալ իմ անձնական խռովությունների դաշտին հետ միասին, շտեղ կյամս դու ինքդ, то есть քու ներսում կյամակու այն բախումըտ, շտեղ դու ոզում ես հասկանաս, այն ինչը վեր դու ապրում ես բեմում և դու սիսկյամ անձնական դաշտ, ինչքանավս դու արդարացնում, то есть այն ինչը վեր դու բեմում անում ես, ասում ես տա ես չում, բայց իրականում տա դու ես, то есть քու մարմինը տա, քու էմոցիեք տա, քու վերաբրումն է տա, օրիշ մարդին հետ, ու եթե դու ասենք օնիս ինչ-որ մի հատ զգացմունք կամ օնիս ինչ-որ մի հատ ենթատեքստեր վեր օրինակ ու անձնական դաշտում օգտագործում չես, բայց դա դու բերում ես բեմ, մասնագիտականում օգտագործել հետի քու կերպարիդ օգնելի, ու ստացվում է վեր դու քու կերպարդ մի մարդակ, ինչքան էլ մենք դա արդարացնում ենք վեր ես չում տա, բնականաբար իմ մոտ այդ խռովություններն է իլալ ու պլյուս խնդիրը այն ալա վեր ես այդ պերիոդը ուսանողում իլալ ու սկզբից ես չում այդ դերը խաղարալ իմ ընկերուհիս Հետո ինքը ամուսնացալ է, թատրոնից դուրս եկալ ու նորից ստիպված խաղում արալ ես, բայց այստեղ խնդիրը դժվարությունը ինձ էդի այն ալալ ռեժիսորի կողմից վեր ինքը օզալ ես խաղանիմ, այն ինչ վեր խաղարալ իմ ընկերուհիս։ Նույն տեսակային կրկնօրինակ է։ Բայց ավելի ճիշտ գումս վեշ թա կրկնօրինակ է, ինքը տեսակավ ավելի նուրբ է, ավելի կանացի, հատկապես այդ պերիոդում։ Ես ավելի էմոցիոնալ եմ։ Իմս մի պատար տեմբրային ես ավելի շատում, քան ինքը։ Ու բնականաբար իրանշորը ինձ էդի շատ կուճի է։
ես կարել չում նու այդ կերպարը հակնիմ դի ոնց ինքն է բնական պատրվում է ինձ այնտեղ տեղեր ալալ վեր շատ կատաստրոֆիկ էմոցիա քալալ պետք ու ինձ դա հերիքել իշ չիլալ ու դրան գումարած իմ խռովություններս ինքը անընդհատ ստոպում ալալ անընդհատ դիսեղ վիճակում ալալ то есть ես այդ կերպարը խղճում ալալ դի ոնց ես կուզեի խաղալ կերպար այլել վիճակը խաղը ներկայացում ուրեմն խաղքրալ պրեմիերան լալա 13 թվականին 2013 թվականին իմ դերակատարներից լալան Դավիթը մեր թատրոնին ու Աշոտը Դավիթը ժամանակ լալա ամուսինս Աշոտը սիրեկանի կերպարում երեքով ընկլա խաղներից բայց այդ ներկայացման ժամանակ վեճնից մի հատ գիմչում կատաստրոֆիկ բեներ իսկ դեր վերոս ասխայից բայց սրալ չոս Տա ստուդիինցա դեր նույնիսկ գիմչում հնարավոր է նաև խաղանին, հալամ մտածմունքների մեջում։ Ուրեմն ստուդիին վխտանց ինձ տպավորիչ մի հատ թատրոնի պատմությունից մի հատ դերասանուհու նետում ծանոթացա։ Անունը Մարինա Վարդա, ու իդեպ այդ անունը ինձ շատ ատուր եկա։ Հոգեհարազատ պիներ նկատա իմ ու այդ դերասանուհու միջև։ Ժամանակաշրջան էս բան կրել չում հիշում, ինքը վեր ժամանակաշրջան դերասանուհիներից է։ Այսին վեր այդ պերիոդնա վեր Թիֆլիսին հետ մուք սեմ կապերի մեջ են, դեր Թիֆլիսյան թատրոնների այդ ծաղկուն ժամանակահատվածնա, ինքը հոգևորականի աղջիկա, իր ամուսինը թուրք պոետ է, ու ինքը խաղանում Քամելազար Տիկինը, ու բնականաբար, այո, այդ ինչ վիճակների մեջ պետք է ինքը ինի, լինելով հայ, ամուսինը թուրք, ինքը հոգևորականի երեխա պլյուս ընտրալա դերասանությունը, այստեղ մի հատ կատաստրոֆիկ հավաքույթ է էմոցիաների եւ ըստ կերպարի, քանի որ կերպարը ֆինալում մահանում է, ինքը այդ կերպարի շուրջ աշխատանքներ տանում է Եվրոպա հյուրանոցում, ես Եվրոպան ֆիքսանում, որտեղ Մուքելոնին Արցախում Եվրոպա հյուրանոցը ու այդ Եվրոպա հյուրանոցում ամիսներ շարունակ այդ կերպարի շուրջ աշխատում է ներկայացման ֆինալի ժամանակ դահլիճում հանդիսատես ծափահարում է իրան ինքը ռեալ այդ պահին սրվակա խմում ու բեմում մահանում է ու այդ իրան ինքը ստի մի հատ նախադասություն ա մինչ իր հոգին ճախրում էր դեպի դրախտ հանդիսատեսը ծափահարում էր իրեն այսինքն դա ինձ էդի հա տպավորիչ էր ոչ թե այս նախապատրաստ բանունտի վերջաբան ունենամ կյանքի ավելի շատ ես միշտ օզան վեր ինքը ինի իմ վերջին դերս ես դրանից հետո խաղ չեմ Մաշ Արցախում դու այն մարդկանցից սլալ հովեր անընդհատ Արցախում ստեղծագործալա օծալա ինչ որ շատ հետաքրքիր գունավոր հետք թողը ես գիտում վեր նաև ստուդիայից պետցրալ ու երիտասարդներին կրթելիս սլալ դերասանական վարպետություն, բեմարվեստ, բեմական խոսք մի պատար պատմիս ոնցս որոշալ այդ ծանր եւ պատասխանատու քայլը այդ օրերին անից որովհետեւ վերջին շրջանում всё-таки 2020 թվականից հետո կուրսրալնք մեծ մասը նաև վտանգ կար, հա, ինքնասպանության թողտը ստորագրալն քեցալ Արցախ ու հույս ենք պահալ վեր լոխ լավանյան, օզալն քլավինի, այնուամենայնիվ հետո բլոկադանա եկալ ու դու մինչև վերջին օրը ստուդիումը տեսնել ես հիշում, օզում մի պատար պատմիս, նախ ոնց էր կոչվելի ստուդիան Այսիմ առհասարակ ստուդիա ունենալու կամ սեփական այլ ճիշտ հատոն թատերախումբ ունենալու միտքը դա ինձ մոտ մանկուց է որովհետև իմ պապայիս պապան ես շատ լսանում ես վերընտրանում այդ գիծը ինձ միշտ ասեցնա վեր դեդոյտս քաշել որովհետև դեդոս ունեցալա Վանք գյուղում իրան թատերախումբը Իմ դազգեկսել ալալ ուրան թատերախմբից նույնիսկ իմ մորքուրիս կեսուրնա ուրան թատերախմբից ու ես միտք ունեցալ վեր ես ունենամ այդ թատերախումբը մանկուց ես տոյս զգացամ վեր ես կարում մարդկանց իրար հավաքիմ կարում ինչ-որ մի հատ թիմ սարքիմ ու այդ միտքը միշտիլելա պրոստը ես ասամ հալամ ժամանակը չի հալամ կուճիրում հալամ ուժեղչում բայց մոտավորապես 2020-ից հետո դաժե ավելի շտի ասեմ չէ 20-ի պատերազմը հենց իրականում այդ ստեղծագործությունը ես իստված հաթև всё-таки դա գիտեմ պայծառացրեց դի շատ ամպագորգոր նախադասություն են ասում այս ստեղծագործության մասին բայց իրական չէ վերսկսալա պանդեմիան մուկ օնլայն ինքլեր աշխատելիս ու ամեն մինը մի բանաստեղծություն արել օնլայն կարդելիս դա դինես կնա մեր թատրոնի էջում
Ինձ համընկալա ուրեմն սա գիտում եմ թե Գարսիա Մարկեսի նամակ ստեղծագործությունն է, բայց իրականում ոչ, Walsh մի հատ անունով տիկնիկագործ կա, ուրան ստեղծագործությունն է, նվիրված ուրան տիկնիկին։ Այս ստեղծագործությունը մեր գեղեկ այն ժամանակ Վարուզանը մեկ կողքի գործներից էր Տամայից այդ ստեղծագործությունը ես կարդում հասկանում վե ես տա կարել չում պրոստը խաղանիմ, то есть ես կարել չում տա դինիմ կամ երին ռչին կարդիմ, որտեվ ես ամեն երկու տողը կարդում իմ հոգեվիճակս փոխվում է, ես հասկանում ու ես միշտ ասում վեր ես փորձում ժամանակը գնահատիմ, ու հունց մեր դպրոցի ուսմասվանան ասելիս գնահատեք ձեր կյանքի ոսկե ժամանակը, իմ կխումս տատովվելիս էլ էր միշտ, բայց Все-таки միշտ մինչեր մի պենից վախեցնել ասամ հետո Այդ բանաստեղծությունը ինձ բերալա բախալ все-таки մի հատ իրավիճակի մեջ վեր ես հաղթահարիմ տա վեր ես հասկանամ վերջե ես արդեն մծածխալում ես արդեն ուժեղում ես արդեն կարում ու տղաց սկսվալա то есть այն կոմպլեքսներ կամ ինչ-որ վախել վեր իլալա պրոստը երմկալ տիրալ մի անկյուն ես քեցալ առաջ շատ հանգիստ ու հասկացամ հա այսինքն ստի հիշտալի այսինքն так պրոստը վիճակն է ու դրանից հետո վերեկալա արդեն բլոկադին ժամանակը շատ պատահական դուք ասած միջև բլոկադան ես ինձ էդի տոնում իլալ մանկյալիս վեր առանձին ապրին որովհետև հիմնականում օնլայն աշխատանքներ ալալ իսկ մեր տոնը շտեղ մուկ վարձավապրեից քլալ շատ փոքր ալալ յուր խանգարելիս ընկիլալ թաղան մոտիկ ինչեր տիմյա տարածքում լալ փնտրելիս Նաև պատահական, հա, շատ պատահական Քինամ մտնում այս տարածքը համ գնային ապռնում, համ հրապարակին իրան, համ տան ամոտիկ, համ պալիտ ամոտիկ շտեղ գործում մտնում մի անգամից ինքը ինձ ասում է վերջե վախտնա, то есть սեմեհենգյա, դու տեղն էլ ես ճարալ, այսվեջ, էսա պատճառաբանություն չկա, սայա վсё, ասում կներեք ստի մի հարց տամ լի, ես այդ մարդին ասալ չում չէ դիմի տարածքը հալան վերոսում, ասում կներեք մի հարց տամ, բնակելիք տամ, թե հունց, ասում են ասած օզիլ չում բնակելի, ես ավելի շատ կոզիմ ինչ-որ տի աշխատանքների խանութինի պենստի, ասում իսկ եթե ստուդիայինի, վեր խոխերկյան աշխատին, բնականաբար ես հետևալանում, որտեվ այդ մարդը նկարիչալ է, ուրա նկարները կախած Հա, ես հիշում եմ, շատ գեղեցիկ։ Ասեց հա խնդիր չկա։ Պայմանավորվում յորմոնում ու շատ սպանտաննի, то есть ես ունիմ այդ ունակությունը, լինեմ ճիշտ պահին ճիշտ տեղում, այդ պենը ունիմ, ու վերընկնում այդ վայրը ես հասկանում եմ հենգյա։ Ու всё, կամ հյուրախաղեր Ռուսաստան կամ ու սկսում արդեն Այժմ երևի գործում չէ ստուդիադ։ Ցավոք չէ։ Միտքոնից վերաբացել է։ Իրականում ստեղ վեր եկամ, ասած օզալում, վերեկալում, ավտաշի կյալուց ասան պես չմնան։ Ինքն ինձ էդի շատ թանկ էր։ Հետո վերեկալում փորձալում, բայց հասկացան վեր հալամ շուտա, որտեվ ստեղ տեղանքի ադապտացիան, ստեղ ահագին աշխատանք, ընդեղ եթե լիքը տեղեր ինձ արդեն ջինան չէի սնալ, ասենք որպես պատասխանատու անձ, որպես ակտիվ երիտասարդ եւ այլն, շատ դեռներ հեշտ ալ թակել մտնելը ներկայանալի process-ը մի քիչ կարճ է իսկ ստեղ քանի որ ես դեռ շատերին ճինենչում շատ տեղը չում ճինենչում հետո հասկացան վեր պրինցիպի ստեղ պեցաները մին պատար անիմաստա որտեվ շատ է իրական դաժե Երևանում եղածն էլ Երևանի համար շատ է դրան հետի գալը չկա կտերներ տա կյանքդ ոնց է դասավորվել Արցախը լքելուց հետո ինչ ես հիշում Արցախան դուսկելուց Ժպիտամ հիշում ինչի իլալա Տայմ խասաթից բնորոշ է իրականում լյուբոյ լավ կամ փիսպեն ես փորձում ժպիտավ հիշիմ հիշում վեր 19-ին ես եմ լալ ստուդիումս վետ ամեն ինչը սկսվալա ինձ էդի զարմանալի չիլալ ես նախապատրաստված եմ լալ վեր то есть վեշ թա ինչ-որ մին եկա մեր տորնը թակալասա հեսա ին ստիպենային են այլ ես գիտակցամ վար վեր ստիային են Պրոստը հիբանյան ես բնականաբար գիտացված չում ես այդ պերիոդը կամավորություն լանալի սա բլոկադին վախտը ու իմ հերթական հացերս իմ կայտատիկներից տարալ տվալ եկալ թատրոնից թողտալ թողամշակույթի կենտրոնումը դաժե почему-то երկու շաբթի էլ օրայել աշխատանքային օրալալ տոլի օր կարող լավ չի հիշին բայց համտեպ հա երկու շաբթի էլ
Կյամում դաժ զարմանում վեր առավոտստի 10-ին կողմերին 10-ից կեսպեն մշակույթի նախարարություն լող գործիոն զարմանում գյուչում խեմ զարմանում ասում խեն մարդիկ լողստեղ այդ միտքը իմ ուղեղում իլալա բայց հասկացա չում խեմ այդ հարցտան ուտի այդ մտքավս պիցիրացալ ուստի մարդիկ քայլ մտեն բայց ես այդ մտքավ շարունակում քինել ստուդիան Ну, այնտեղ ճանապարհին քրոջսը просто մտնում բանկ պապուն հարցեր, այնտեղ էլ են լիքը մարդիկ շատ, ինձ էլի տարօրինակ ալալ ինձ այս մարդկանց հոսքը դրսերում։ Ես կարա նախազգացություն ալալ գիտեմ չում։ Գիտեմ ստուդիա մոտավորապես մի ժամ կես հետո առաջի վեր կարակային ումամ։ Ստի եշում 13-րդն էլ գա, թա ինչեր ուրիշ բեն ալալ պայթած։ Վեր երկրորդն էլ ասում չէ սկսվալ։ Հանգիստ երկենում, հա, շատ հանգիստ, որտեղ դե մզետ արդեն 10-որական երևույթ չարի իլալ։ Հանգիստ երկացալ, ասում այս գործը վերասմա հանգիստ ասիում, հանկարծ մի հատ փաստաթուղթ չի մոռանամ պեն, որտեղ մարդս կարող այլ կարի մեջ կամ ստուդիա։ Լուրջ լող հավաքում պեն, երրորդից, չորրորդից արդեն հիշում վեր տատիկն տանը մենակ, կարող այնքն էլ լսողության խնդիր պենոն է, մեր շենքն էլ սա փոքր երեխա տարանլի, կարող է հոսքի տակինան մոռանան ասին պեն գիմ չում կամ տոնը մենակ վախ է ևալեն։ Պլյուս քուրիկս էլ երեխունը հետա, սաղը մաման աշխատանքի, то есть բնականաբար բոլորի մոտ է տիելել։ Ուտեղ էմոցիոնալ ֆոնս այդ պահինակյան, վեր տատին կարա տանը մենակա հսցերած չի ինչ որ բեն։ Ուտեղ սուդյան արդեն սաղ երկալ է, ճուսում կամ մենք ոզում հասկանամ, վազ պիտի տամ, հանգիստ քայլիմ, քինամ կաղնիմ, հունցունանում, ես շումում վեշմին իրան պեն չում հասկամ։ Մինը արդեն պարկալա գետնին, գյումչում չի ասպասում, էմինը պրոստու նայտի քայլում է, մինը վազատան, ասում լավ, մարդկանց հեշը լավ կարելով չում հասկանամի, ես ասած հունց պետք է անի։ Հանգիստ խոդերավ, ուշադիր եշելավ, եթե տրիվոգի սեշ չկա, ուրեմն հալա մերոնքն ինչ վեր թխում լի, լուրջ հալան պենե չի։ Ինչքան հնարավոր է հանգիստ քեցալում, այնտեղ Սիրենա վեր միացալ արդեն էլ տանա մոտիկ շենքերին կողքին օկնալ մարդիկ պատվարան քշած որտեվ աստիճաններա հոսքավ կյամն կա թխին պենանին այդտեղ էլ մերկավորության խոխեքներ են իլալ օկնալ արագ քշացան ու խոցան արծում ասում խոխեք ինչ կարծում մեր տանան ու այդ հաբիցը բուկվալնը երկու շագա ուղիղ իմաստավ ասում խոխեք ինչ կարծում կհսցնի մեր տոն մտնիմ խոխեք արդեն հիստերիկում պանիկում պեն լացին վեշ մին զռայլ պատասխան կարել չասե ասում լավ ծզանա վերասմա պատասխան չունի գիտալով դուսում կամ ստի տանդախ քինամ դիեր պեն իշելա դեսը տեսողության խնդիրոնի մասում ահա ստեղել է բախտասֆերա զորքի գլազեր չուն վերմին պեն տեսնամ ինչա կատարվում վերասմա դի բախտի կմահաճույի թողած ասում դե ինչ կնի էնում քինամ հետաքրքիր է վեր կյանքի ամենածանր փուլում ամեն ինչ վերածալնք հումորի վեր տպավորությունա վեր խուսափալնք այդ իրականությունը ընդունելան ու անընդհատ հումորն քրալ ու տպավորությունն էլ վեր չէ հեսալող ամեն ինչ լավ այնեն քու կողքիդ հունց հայլալ դու հունցս քու տանը հրաժեշտ տվալ ու արդյոք այդ գիտակցումը վեր դու էլ հետ չսքինեն հիբիա տեխսալ հիբս ֆիքսալ վեր всё էլ ետ դարսի ճանապարհ չկա ասիմ 2020-ի պատերազմը վեր ավարտվալամ ու կամած հետ են քեցալ Ես սկզբից, նու տաշնի երկրորդ անգամ արդեն վերքեցամ Արցախ պատերազմի ժամանակ նոյեմբերի 11-ն այլար։ Ավտոբուս ավքինալիս իմոտ հարց առաջացա, մարդիկ վեր քարվաճար իջալուն ուրանց տներան վեշեր հու ինչ կարմատյուսյոն տև հանձնում են տարածքը։ Ինձ մոտ հարց առաջացա, վեր երկրորդ անգամ սկսվե, то есть տարիքավ մարդիկ քնին 80, աղջիկը 60 տարեկան պեն, 50 ըննան եւ այլն։ Այդ պերիոդը շատ լավ մտածես դրա մասին, բայց 20 թվականից ես վերքեցամ Արցախ, ես քեցամ այն մտքավ ես քինամ հրաժեշտնամ։ Որտեվ ես սպասալ չում 2025 թվականին։ Ես ինձ էդի հասկանալի այլալ վերսալող նիպանյատնի գալը չկայա, ապագա չկան։ Սա պրոստը ես գյունչում հերթական փող լվանալի, նու ինձ էդի տիա, կարող է ասին տիչի խեստի ասում, բայց ինձ էդի տիա, լյուբոյ պատերազմից հետո երկու կողմն էլ ահագին փողն լվանում, ոզում են սխալ հասկանան, ոզում են ճիշտ հասկանան, նույնը տեղ այլատի։ Ես հասկացամ վերսաստիա, պրոստը ինձ էդի սա այն հնարավորությունն ալալ, դուզա ես թատրոնի միջոցով, թե Հայաստան, թե Արցախի տարբեր տարածքներով շրջագայում Հա, կետեր կավեր հանձնալանք ես սցարալ չում իմ տեղեք ու ցավում դրա հետի, բայց շատ տեղեր իլալում։ Ու ես ասամ, ես 20-ից հետո սա այն ժամանակն է, վեր ես Արցախը ինչքան հսցրալ չում սիրին, վայելիմ, հսցնի վայելիմ։ Ինձ էդի տետ վխտանց հայլալ։ Ես ամեն օր հրաժեշտում լա տալիս։ Մենք ինչնս ամենաշատը կարոտում։
Իմ կաչելիս։ Տայնձետի ну, ստիայսին իմ մամաս ու տատիս ծնվալն Բաքվում, բայց ուրանք երկուսն էլ ամուսնացան Արցախցու հետ։ Ու բնականաբար ուրանք կայացին քայս Արցախ եւ 80-ից հետո տեղափոխվան Արցախ։ Բայց ինչ ուրանք եկան, մոտ մի շաբաթ հետո պապիկին տոննա գրադից վառվում է։ Ու այդ օրվանից տոյս սովորական մարդ հասկանում է տոն հասկացողությունը մեզ իլել չի։ Իհարկե, այնտեղ մամային աշխատավարձի շնորհիվ, Կարմիր խաչ շնորհիվ փորձան մի հատ տոնը կառուցալ, որը բավականական խնդիրներ ունեցալ, ինչևէ։ Ինձ էդի հենց Արցախին հետ կապը, տոյս այդ տոն հասկացողությունը տայլել է այն կաչելին, վերը գտնվեց սարել նոր եկեղեցու կողքի պարկը։ Մեր այս վարձավապրող տանը դիմաց։ Ու ինքը իլալա միակ կետը, միակ կապող, ну то есть կայ, միակ կապող ուժը, շտեղ ես ինձ զգայցում լալ, գիմչում, պրոստո տանը։ Ու 20-ին պատերազմին վաղտը, մամաս գիտայից չլալ, բենա քուրիկս այրաս, որտեվ մերոնք ստեղ բոլոր տարբեր տեղ են լալ, մինը ջրվեշ, մինը մասիս, երորդ մաս, խառը։ Ես 20-ի վաղտը թաքուն առանց մամուն ուսելու կեցամ Արցախ եկամ։ Ну հետում եկա, որտեղ արդեն Լաչինի մոստն պայթեցրալ, հարևանս ռիսկ չրալ, ինձ հետ աղարկալ, ու այդ ընթացքում ծանոթ բարեկամների հետի հյուրետի գրեցամ շեր վեշ բերանում։ Ու վեկեցամ ասա առաջին տայմ կաչեի սա վեկեցա։ Ու դղանել այդ 27-ին վաղտը դղան ճիշկալներ էլի առաջինին կաչեի սա վե հրաժեշտում տա, որտեվ տայնձետի ինքը պրոստը կաչելի չլալ, ինքը ինձետի ստեղծագործման կետալալ, հուվը սեսա Մարյանին շտեղ կարինք ճարինք, ասանքից կաչելին, որտև սեսլյան օվիսս դեղա, ստուդյան իլալա ինձ արդեն, ես գրեի պարպակվեի իմ ստուդյումս, գինչու մտորումներ, բայց չէ, իմս կաչելիս էլա։ Մաշ, տոնքին նայնանք ըստ քեզ։ Գիտում չում, ես այդ հարցին այս մունքին չայկանք ես տիմպատ, ես կարմ չում այսիմ խե, բայց համեն դեպս ես քին են չում։ Ես կալ չում այսիմ թա իմ մոտ հալամ աբիդանա խոսում, որտև ես դղան աբիժն եմ դյուս եկա։ Հաշը վրա դու ունիս մի հատ խաղալիք, ցեք հատ խլումն այդ խաղալիքը ու տամուն ուրիշի։ Ու դու համեդ յորնողին անայս պիսնեղանում ու նրանա հուրան ցերքինա ու հետո տոսմուս այդ խաղալիքին այդ ինքում ցավերաբերում մասերի աբաժանում գիտամ դիչի վերաբերում ոնց տուս լա փայփայելիս ու տա բնականաբար վերապրելը կամ տա անցումը դիժերա որտեվ ես վերքինամ էլ դնդաչինն հիչի ես թողան Спасибо քեզ Այս անկեղծ հարցազրույցի հետի։ Խնդրեմ։ Իսկ ես հիշեցնում եմ, որ իմ հյուրն էր Մարիանա Գրիգորյանը։ Կհանդիպենք։